Արմինացյան ոնց է գնահատում ընտրությունների ընթացքը եւ ինչ կարող ենք ասել։ Չոր ուղղորդումներ, ճնշումներ, չգիտեմ, խախտումներ։ Նախկինում այնքան շատ ա եղել, հիմա դա արդեն չի եղել մարդը։ Նախկինում կոմից ա եղել։ Հանրապետականի թե դնացի։ Իսկ այսօր ինձ ասացին, որ դուք առավոտյան ասել եք, որ ինչ-որ ուղղորդումներ կան, ինչ-որ տեխնացիաների կողմից։ Այդ մանրամունր ուղղորդումներ կարող է մարդիկ իրենց բարեկամին ծանոթ են տանել, բայց դա ամեն դեպքում որոք չի կազմում։ Որոք տեխնացիայի օգտին։ Չեմ կարող ասեմ։ Դուք ձեր շանսերը ինչպես եք գնահատում։ Ես պայն արկա վիճակով մասնակցությունը բավականին պասիվ է, ինչքան որ նկատում ենք։ Ես ամեն մեկ կարենալ իրեն շանսերը գնահատել, ուրեմն շատ մարդիկ չեն էլ մասնակցում։ Դուք գնահատել եք ու մասնակցում եք փաստորեն։ Ես նախինում էլ եմ մասնակցել։ Դուք հեղափոխությանը կողմ եք։ Հիմա ասում են, սա հեղափոխության վերջնարդյունքը արձանագրող ընտրություն է լինելու։ Դավիթ Խուդացյանն էր ասում դա։ Ավետ Խուդացյանը չի որոշում արմավիրում հեղափոխության վերջնարում արդյունքը, ամեն դեպքում ժողովրդն է որոշում, ժողովրդը կորոշի, բոլորը սպասքը լինի։ Իսկ հեղափոխությունը արմավիր հասել է, ինչ-որ բաներ տեսնում եք, արդյունք արգասիք։ Նախկին համայնքապետի հրաժարական ուզեցին, Դավիթ Խուդացյանը չերել մասնակցում դրան, այսքան ինքը թողեց ասել ավարտին հասնելու հեղափոխությունը, ամեն դեպքում արդյունքները հեղափոխության այն որ ավելի ազատ ընտրությունները, այն որ կաշառք չկա ընտրություններում, պետական լծակների ուղղորդել չկա։ Ձեզ ինչ-որ քաղաքական ուժեր աջակցում են, ինչ-որ կուսակցություն։ Ես անկուսակցական եղել եմ, լինելու եմ, որը քաղաքականի չի աջակցում։ Շատ լավ, շնորհակալ եմ։